մշտապես ապահովում է եւ այլն, այսինքն մանրամասն անդրադարձ կա այդ բոլոր հարցերին։ Մյուս ամենաշատ տրվող հարցը բաժնեմասեր։ Ինչու է թրիփ ընկերության բաժնեմասերի միայն 26%-ը պատկանելու Հայաստանի Հանրապետությանը, իսկ ավելի մեծ մասը 74%-ը Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Դե մեծ հաշվով բանակցությունների արդյունք է եւ արտացոլում է երկրների ներդրումները, հա, գաղտնիք չի որ Միացյալ Նահանգները մեծ ծավալի ներդրումներ են անելու, ես չեմ խոսում միայն քաղաքական կապիտալի, հա, քաղաքական աջակցության, քաղաքական ներդրումների մասին, այլ հենց ֆինանսական ներդրումների Հայաստանի Հանրապետությունը իր կողմից հիմնական բանը, որ ներդնելու է մեծ հաշվով դա կառուցապատման իրավունքն է, հա, եւ կարծում եմ բավականին արդար բաշխում է, ընդ որում խոսքը միայն 49 տարվա մասին է առաջիկա, ենթադրվում է էլի կրկին բիզնես մոդելի հարց է, այդ փուլում որոշակի տարիների ընթացքում, երբ որ ներդրումների վերադարձը ինչ որ չափով սա արդեն բիզնես հաշվարկների հարցը ապահովված կլինի, այն ժամանակ արդեն եւ պայմանագիրը կերկարացվի եւս 50 տարով, գիտեք, արդեն քիչ առաջ ասեցի, այդ ժամանակ բաժնեմասերի համամասնությունը, հարաբերակցությունը փոխվելու է եւ համարյա հավասար ենք դառնալու։